Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտակ Գրիգորյանին։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալ ենք մեր հրավերությունը ժողովելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ։ 44-օրյա պատերազմից անցել է շուրջ 6 ամիս և մենք տեսնում ենք, որ այս 6 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը կերտում է ամենախայտառակ, ամենածանրագույն պատմության էջերը։ Ունենք կորսված տարածքներ, ոչ համախմբված հասարակություն, անհայտ ճակատագրեր, գերիներ, երեք էլ գուշ երեկոյան պաշտոնական տեղեկատվություն տարածվեց, որ գերիներ են հատ տեղափոխվում Հայաստան, սակայն ժամեր անց կարելի ասել, այդ պաշտոնական տեղեկատվությունը ստացվեց, որ ապատեղեկատվություն էր, և ըստ էության կրկին իշխանությունները խաղացին, հա, գերեվարված մեր տղաների, հարազատների, ծնողների զգացմունքների հետ։ Ինչպես եք տեսնում ստեղծված իրավիճակի ելքը։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ լիովին համամիտ եմ ձեր հնչեցված գնահատականների հետ։ Այո, մենք այսօր ապրում ենք մեր ժողովրդի պատմության թերևս ամենաողբերգական էջերից մեկը։ Երբ որ թերթում ենք պատմության էջերը, իհարկե մենք բարձ դժվարին կատուսյան մեջ հայտված ժամանակահատվածներ ունեցել ենք, և դրանցից մեկն էլ այս վերջի 5-6 ամիսների ժամանակահատվածն է, որը մենք ապրում ենք և վերապրում ենք գրեթե ամեն օր։ Նախ պետք է ասեմ, որ այս պարտությունը կապիտուլյացիան պատական չէր։ Իմ խորին համոզմամբ դա, և շատ է խոսվել այդ մասին, հիմնավորվել և ապացուցվել, դա նախապես պլանավորված, նախապես ծրագրավորված որոշակի ուժերի կողմից տոնտրվող, և ցավալիորեն այդ ուժերի մեջ են մտնում նաև թուրք-ադրբեջանական գործոնը, իրականացված պլանավորված գործընթաց էր, որը որ իսկապես խայտառակ էջ է մեր ժողովրդի պատմության ընթացքում։ Ցավոք սրտի մեզ չհաջողվեց, մեր ժողովրդի առողջ զանգվածին, առողջ տարերին չհաջողվեց դեռևս 6 ամիս առաջ նոյեմբեր ամսին գոնե դրան հաջորդող առաջիկա ժամանակահատվածում հեռացնել այս դավաճան և կապիտուլանտ իշխանություններին։ Եվ միանշանակ վստահ եմ, եթե մեզ հաջողեր նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին հեռացնել իշխանությունից այս տխրահարճակ իշխանությանը, մենք գոնե այսօր կլինենք շատ ավելի բարենպաստ իրավիճակում, քան որ հիմա մենք կանք։ Եվ գիտեք, հարցը մենակ նա չի, որ նոյեմբերին ստորագրված այդ տխրահարճակ կապիտուլյացիայով ամեն ինչ ավարտվեց։ Կապիտուլյացիան շարունակվում արդեն 6 ամիս, և ավելին, քան այդ տխրահարճակ փաստաթղթի մեջ էր ամրագրված։ Ինչ վերաբերվում է ընթացող բոլոր գործընթացներին, այո, ես համաձայն եմ, որ համամիտ եմ, որ դրանք բոլորը պլանավորված սցենարով են ընթանում, և դեռ ունեն անելիք գործող իշխանությունները Հայաստանը ավելի ցանկի բերելու ուղղությամբ։ Հենց թեկուզ գերիների հարցը։ Երեկվա տեղի ունեցած միջադեպը ուղղակի խայտառակություն էր գործող իշխանությունների համար, ուղղակի խայտառակություն, բառից բուն իմաստով։ Անգամ նման իրավիճակում, եթե նախկին ուրիշ ամեն ինչ դնենք մի կողմ, միայն երեկվա փաստը բավարար էր, որ կառավարությունը հրաժարական տար։ Ուղղակի ցինիզմը հասել է աստիճանի, որ մեր հակառակորդ կողմը այսպես ամեն քայլափոխի ապտակում է մեր իշխանություններին, ապտակում է մեր երկրին, մեր պետությանը, այն առօրյա ժողովրդական խոսքով ձեռ են առնում ուղղակի, էլի։ Նման իրավիճակում Հայաստանի կառավարությունը, որ երեք հայտնվեց, ուղղակի խայտառակությունը, շատ բարձր մակարդակով պաշտոնական հաղորդագրություն գերիների վերադարձի մասին, և պարզվում է, որ ուղղակի երեք մատի կոմբինացիա, ինչնում է ինքնաթիռ, և պարզվում է, որ նոր այդ պահին են մեր իշխանությունները պարզում, որ ոչ մի գերիներ չեն վերադարձել։ Հատկանշական է, որ նույն ժամանակահատվածում Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը հանդես եկավ հայտարարությամբ, որ ռազմագերիների հարցը փակված է։ Այո, դա հայտարարության մյուս կողմն է։ Փաստորեն մեր ամբողջ իշխանական կորպուսը, դիվանագիտական կորպուսը այդպես էլ չեն կարողանում, և իրենև ի վիճակել չեն, ունակել չեն, նրանք չեն կարող որևէ ձևաչափով բանակցային պրոցեսի մեջ մտնել ադրբեջանական կողմի հետ, ուղղակի ի վիճակի չեն, և ամեն անգամ նման իրավիճակներում հայտնվում է պարզապես զավեշտալի իրավիճակում։ Ադրբեջանական կողմը բազմիցս հայտարարել է իր հռետորաբանության ընթացքում, ինչ վերաբերմունք ունի գերիների նկատմամբ։ Նա միանշանակ պնդում է, որ գերիներ չկան, դրանք նոյեմբերինից հետո գերեվարված մարդիկ են, որոնց նա համարում է տեռորիստներ և ոչ թե ռազմագերիներ, և չկա սրա դիմաց որևէ լուրջ հակափաստարկ։ Եվ այն կսկտուր 2-3 բառակապակցությունը, որ կապիտուլյանտ վարչապետի կողմից հնչեց Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ, ուղղակի զավեշտի է նման,
Ուղղակի զավեշտի է նման եւ բոլորովին չես գու, որ այնտեղ նստած էր մարդ, որը երկիր պետություն ու ժողովուրդը ներկայացնում։ Սա ուղղակի հայտարարությունն է իմ երկրի ու մեր պատմության համար։ Պարոն Գրիգորյան, դուք լավ կհիշեք, որ տրանսպորտի 50 դրամ թանկացնելու հետ կապված, էլեկտրաէներգիայի գազի թանկացման հետ կապված ինչպիսի հարային մեծ ալիք էր բարձրանում, հա, փողոց էին դուրս գալիս, մարդիկ իրենց դժգոհությունն էին հայտնում։ Իսկ այս դեպքում, երբ ունենք կորցված տարածքներ, գերիներ, հազարավոր զոհեր ցավոք սրտի, հանրային անտարբերություն է նկատվում, ինչով է սա պայմանավորում, արդյոք ժողովուրդը այլևս որևէ ուժի նկատմամբ վստահություն չունի։ Նախ գիտեք, ես մի փոքր այլ կարծիք ունեմ այս հարցի հետ կապված, ձեր մատնանշած շարժում էր ժամանակ, իհարկե այնպես չէր, որ շատ մեծ մասսայականությամբ վայելեցին այդ շարժումները, հաստատ վստահաբար կարող եմ պնդել, որ այնտեղ տասնապատիկ անգամ ավելի քիչ մարդ էր հավաքվում այդ էլեկտրիկների կամ տրանսպորտի շարժման հետ կապված, քան վերջի այսպես հրաժարականի հրաժարականով հանդես եկող զանգվածները, որոնք որ բավական հոծ եւ բավական լուրջ մարդկային զանգվածներ էին։ Ուղղակի խնդիրը գիտեք ինչումն է։ Այն շարժումները, երբ որոնք որ ծավալվում էին արկինում, հիմնական տնտեսական ակցենտներ ունեցող, գնում էր շատ այսպես կանխամտածված, պլանավորված եւ գրագետ PR այդ շարժումների։ Բոլոր այդ տխրահարճակ ուժերը, արևմտյան տարբեր աղբյուրներ սնուցում ունեցող սորոսականներ կամ չգիտեմ, շատ ինտենսիվ այն ժամանակ գնում էր այդ երևույթի պրոպագանդան լուսաբանումը։ Իհարկե ես չեմ ասում, որ հայերենի փրկության շարժման եւ ընդդիմադիր ուժերի կողմից կազմակերպված գործընթացները լայն լուսաբանման չեն արժանանում, բայց այստեղ արդեն լիովին համամիտ եմ ձեզ հետ, որ ենթադրվում էր ավելի մեծ մասսայական հոսք, ավելի մեծ այսպես բռնկուն շարժում, անհանդուրժողականություն դեպի այս իշխանության նկատմամբ շարժում հանրության կողմից։ Տարբեր արդերով ունեցել եմ այդ մասին հարադառնալու։ Գիտեք, հասարակությունը, մեր հասարակությունը հայտնվեց շատ անսպասելիորեն լուրջ հարվածի արժանացավ եւ հայտնվեց խորը դեպրեսիա եւ ապաթիայի վիճակում։ Դա թերևս ժողովրդական ոգու կոտրման ամենալավագույն մեթոդներից մեկն է։ Նույնպես կարծում եմ պլանավորված սցենարով հատուկ տեխնոլոգիաների կիրառմամբ։ Այստեղ գիտեք ինչ, ամեն մի բառը իր դերն ու նշանակություն ունի եւ հարցը այնպես չէ, որ ասենք Նիկոլ Փաշինյանի որևէ լայվը այսպես պատահականություններ կամ այն բլթոցները չակերտավոր ասած, դրանք կարծում եմ բոլորը պլանավորված եւ հուշված քայլեր են։ Ինչպես անել, որ պիկին ինչպես ինչպեսի քայլեր ձեռնարկել, որպեսզի կարողանալ հասարակությունն էլ ավելի բեռերացնել եւ մասնավորապես կոտրել հասարակության ոգին։ Այսօր մեր ժողովրդն այդպիսի վիճակում է, ցավոք սրտի այդպիսի վիճակում է, եւ անկեղծ ասած ես չեմ տեսնում այն ոգեղեն թասիբով ժողովրդին, որը որ պետք է որ օր առաջ ուղղակի ավելով սրբեր ու վրմներ էս կապիտուլանտ ու դավաճան իշխանությունների։ Ինչն է պատճառը, պարոն Գրիգորյան։ Նորից եմ ասում, դա դեպրեսիան եւ ապաթիան հասարակության մեջ տեղ գտած դեպրեսիան եւ ապաթիան հասարակությունը իրականում հասարակությունը տեսնում է, որ գնալով այս ճահի ճահը այո հասարակությունը տեսնում է, այո հասարակությունը դա տեսնում է, բայց տեսեք հասարակությունը չի տեսնում, ենթադրում եմ չի տեսնում իր ապագայի տեսլականը։ Հասկանում եք, երբ որ անհատ մարդը մի ձև է մտածում, հասարակական ընդհանուր գիտակցականությունը այլ կերպ է դրսևորվում, հասարակություն դեռևս այդ դեպրեսիան ու ապաթիան գալիս են նաև մի բանից, որ կորցրեցին խորը հավատ եւ վստահություն։ Ժողովրդի մեծ մասը, այո, հավատաց, որ ինչ-որ բան կփոխվի երկրում, որ կգան նոր ուժեր, թարմ ուժեր, նոր լիցք կհաղորդեն, առաջ կտանեն երկիրը, առաջ կմղեն, հասկանում եք, բայց անցավ 3 տարի եւ ժողովրդը հասկացավ, որ իրեն խաբել են, մոլորեցրել են, եւ ինքը այլևս ոչ ոքի, հասկանում եք ոնց է, մեծ ոգևորությունից եւ մեծ հավատից հետո, երբ որ դա հիասթափության ալիքա գալիս, մարդը հիասթափում ամեն ինչից, անգամ ինքը իրենց է մարդը հիասթափում։ Դա շատ նուրբ է, էլեմենտ է իրաց ներկայացնում, էլի։ Ես այսօր գիտեմ տասնյակներով, շփվում եմ տասնյակներով, նույնիսկ հարյուրներով մարդկանց հետ, որոնք որ ուղղակի չեն ուզում լսել դավաճան իշխանությունների անունը, բայց պարփակվել են, ներփակվել են իրենք իրենց մեջ։ Եվ այսպես մի մտահոգություն կա, լավ, ինձանից ինչա կախված, մեկա բան չի փոխվելու։ Տվեր, գիտեմ, հասկանում ենք ճիշտ է կանում, լավ է կանում, բան, բայց մարդը դարձել է իներտ, կոտրված, հասկանում եք, նա արդեն կորցրել է հավատը ամեն ինչի նկատմամբ։
Ցավալիա, բայց մենք այսօր այդ վիճակում։ Այնուամենայնիվ, առկա իրավիճակում ակնհայտ է, որ գնում ենք արտահերտ ընտրությունների։ Ստեղծվել են մի շարք նորաթուղ ուժեր։ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը դեռևս որևէ ձևաչափով ընտրությունների մասնակցելու մասին հայտարարություն չի արել։ Այնուամենայնիվ, ինչ տրամադրություններ են Հանրապետական Կուսակցության շարքերում, ի վերջո ընտրություններին ինչ ձևաչափով է պատրաստում Հանրապետական Կուսակցությունը մասնակցել կամ առհասարակ մասնակցել եթե ոչ։ Նախ անդրադառնամ տխրահրճակ կապիտուլյանտի տվյալ հայտարարությանը։ Դա մեզ ոչ մի հույս եւ հավատ չի ներշնչում։ Շատ լավ ճանաչելով ստախոս դավաճան կերպարին, բնականաբար այն, որ ասում է ջուրի չտեսած մի բոբիկացիր դեռևս, նախ ասեմ, նա իրավունքներ է պիսի հայտարարություն անելու։ Նա իրավունքներ, որտեղ այդ հարցը ինքը չի որոշում, համնային դեպս սահմանադրորեն այդ հարցը որոշում է Հանրապետության նախագահը։ Անգամ նախագահը երևի թե չէր կարող կոնկրետ օր նշել ընտրության, ուր մնաց վարչապետը, որի այսպես ասած լիազորությունից շրջանակից դուրս է մտնում այդ հարցը։ Սա հերթական ավտորիտար, բռնատիրական և այսպես կամայական վերաբերմունքն է, որին մենք բազմաթիվ սակայնաստես ենք եղել վարչապետի պաշտոն զբաղեցնող անձի կողմից։ Հաջորդ հանգամանքը, երբևէ ես չեմ հիշում որևէ դեպք, որ Նիկոլ Փաշինյանը խոստն ու գործը համապատասխանեն իրար, եւ ոչ մի վարկյան, ոչ մի գրամ անգամ չեմ զարմանա, եթե վաղին իր խոսքը փոխի, այլ հղումանի հասարհանրային պահանջին, հասարակական պահանջ վերանալուն կամ ինչ-որ նոր աշխարհակաղակական իրադրությանը, եւ ուղղակի այսպես ասի, որ չէ, ընտրություն չկա, չի լինելու կամ հետաձգվում է կամ չգիտեմ ինչ եւ այլն։ Ինչ վերաբերվում է մի շարք քաղաքական ուժերի կողմից այսպես պաթետիկ վերաբերմունքին ընտրություններին, դա կամ պայմանավորված է քաղաքական փորձի պակասով, կամ պայմանավորված է այսպես անհարկի ոգևորության էլեմենտով, էլի, որովհետև բոլոր շատերին կարող է թվալ, որ եթե վաղը լինեն ընտրություններ, ինքը 5%-անոց կուսակցությունը առնվազն արդեն, էլի, ուզում սառը ցնցուղ լցնել նման մտածելակերպ ունեցող քաղաքական ուժերին, որովհետև շատ հարցեր կան այստեղ, որ մինչև հասկանալի չլինի, անհնար է նախապատրաստվել ընտրություններին։ Ինչպես է դա տեղ ունենալու, ինչ ձևաչափով։ Դիցուք ընդունենք վարչապետի պաշտոն զբաղեցնող անձը հրաժարական տվեց։ Ինչ ա լինելու հետո, ովքեր են մնալու, այսպես ասած, այդ ժամանակատվացում պետության ղեկին։ Ազգային ժողովը ինչ ձևաչափով է իրականացնելու հաջորդիվ ընթացող գործընթացները։ Ի վերջո, ինչպես են կազմակերպելու, ինչ ձևաչափով այդ ընտրությունները։ Սրանք բոլորը հարցեր են, որ մինչև ես պատասխանները չստանան, որևէ քաղաքական ուժ և անհատ քաղաքական գործիչ, որքան էլ որ լինի փորձառու և ծանրակշիռ, կարծում եմ չպետք է այսպես ժամանակից շուտ անցնեն պրոցեսների, գործընթացների կազմակերպմանը։ Նախապատրաստվել իհարկե, թող բոլորն են նախապատրաստվեն, ամրապնդեն իրենց շարքերը, տարածքներ հիմնեն, կանխորոշեն իրենց հնարավոր շտաբային աշխատանքները, դա ուրիշ բան է, բայց այսպես միանշանակ եւ ոգևորված իրենց պատկերացնել արդեն պարլամենտական ֆրակցիա ունեցող կուսակցություններ, դա ուղղակի միամտություն է։ Ինչ վերաբերում է Հայաստան Հանրապետական Կուսակցությանը, մենք Հայաստանում գրանցված թերևս Հայաստանի անկախ հանրապետություն թիմ 1 կուսակցություն ենք եղել, ունենք պատկառելի քաղաքական պայքարի փորձ, ծանրակշիռ փորձ, պետական կառավարման փորձ եւ շատ լավ ենք հասկանում ինչա տեղ ունենում։ Այդ անհարկի ոգևորությունը մեզ ամենևին չի պատել, ընդհակառակը մենք ուզում ենք գտնել բոլոր հարցերի պատասխանները եւ հետո նոր արտահայտել համապատասխան դիրքորոշում, ինչը որ բանցս արտահայտվել է կուսակցության տարբեր ղեկավար գործիչների հայտարարություններում։ Պարոն Գրիգորյան, տեսեք, Հայնիկի փրկության շարժումը 17 կուսակցություններից բաղկացած շարժում էր, եւ մարդկանց մոտ այսպիսի տեսակետ կա. Եթե տարբեր արդեն քաղաքական ուժեր, մենք տեսանք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Հայրենիք կուսակցությունը, Հայ հեղափոխական դաշնակցությունը ըստեյության չբացառեցին, որ մասնակցելու են ընտրություններին։ Իրենք առանձին-առանձին հայտարարություններով հանդես եկան, բայց Հայնիկի փրկության շարժմանը գնում են եւ միասին ինչ-որ ելույթներ են ունենում։ Եվ այստեղ շատ բարձ հարց է առաջանում. Ի վերջո 17 կուսակցությունների այդ ֆորմատը գործում է այսօր, թե յուրաքանչյուրը արդեն իր իսկ օրակարգով է առաջնորդվում։ Ուրեմն պետք է հասկանանք, որ այդ 17 կուսակցությունը, ովքեր որ միավորվեցին Հայնիկի փրկության շարժման մեջ, ամեն մեկ ունի քաղաքական օրակարգ։
ամեն մեկն ունի իր քաղաքական օրակարգը եւ պարզվեց որ բոլոր այդ կուսակցությունները քաղաքական օրակարգի առաջի 2-3 կետերը մոտավորապես համընկնում են եւ այդ 17 կուսակցությունը միավորվեցին իրենց օրակարգի ամենաառասկային հարցերի շուրջ դա դավաճան իշխանությունների հերացումներ իհարկե սա չի ենթադրում որ այդ կուսակցությունները չեն կարող առաջնորդվել նաեւ սեփական օրակարգով դա է պատճառը որ ոչ միայն ընտրական գործընթացին այլ հարաբերություն տեղունցող շատ քաղաքական իրադարձությունների վերաբերյալ յուրաքանչյուր կուսակցությունը ունի իր մոտեցումը եւ իր ծրագրից կամ քաղաքական նպատակներից բխող գործելաոճը նաեւ որոշ կուսակցություններ հայտարարել որ պատրաստական են մասնակցել ընտրություններին բայց դա չի նշանակում որ նրանք հրաժարվեցին հայերենի փրկության շարժման ճակատի հետ կապված իրենց մասնակցությունից մասնավորապես այնուամենին որևէ կուսակցություն դեռ չի հայտարարել որ ինքը այլևս չի միանում Նիկոլ Փաշտյանի հրաժարականի պահանջին։ Այստեղ համենայնդեպս բոլորի օրակարգային թիվ հարցը շարունակել եւ մնում է Նիկոլ Փաշտյանն իշխանություն ցերածնելը։ Բայց հաջորդ քայլերը արդեն ինչպես դա անելուց հետո ինչպեսին կլինի հաջորդ քայլերը, ինչպիսի մոտեցումները պետք է հանդես բերել, ասենք նույն թեկուզ ընտրական գործընթացների նկատմամբ։ Այստեղ կարող են տեսակետներ տարբերվել։ Այստեղ բնականաբար կարող են տեսակետներ տարբերվել։ Ես ուղղակի կարող եմ ասել, որ բազմիցս հնչել է այդ մասին Հայաստանի Հանրապետական կուսակցությունը եղել է ամենաարմատական ընդդիմություն հենց առաջին սկորվանից, եղել է մի ժամանակահատված, երբ որ Հանրապետական կուսակցությունը եղել է Հանրապետության միակ ընդդիմադիր քաղաքական ուժը, եղել է նաև այդպեսի ոչ շատ երկար, բայց այդպեսի ժամանակահատված, եւ մեր դիրքորոշումներում, մեր մոտեցումներում կուսակցությունը կուռ է, միասնական Երբևէ այսքան միասնական չեղել որքան հիմա, հասկանալի է, մենք դժվար օրեր ապրեցինք կուսակցությունը, բայց դա հնարավորություն տվեց վերաիմաստավորել, այո, վերաիմաստավորել սեփական, այսպես ասած, դերակատարությունը եւ հետագա դերակատարությունը Հայաստանի հասարակական քաղաքական կյանքում, ինչ իր վերջի հարցազրույցում բավական ակտերև արտահայտեց նաեւ Հանրապետական կուսակցության ղեկավարը, Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, դա բալուսս ինչել է կուսակցության տարբեր գործիչների ելույթներում, եւ մենք ունենք անելիքներ մեր երկրի պետականության կայացման հետագա ճակատագրին, ուտակել ենք բավական մեծ փորձառություն, առաջնորդվում ենք նաեւ մեր օրակարգով, որտեղ թիվ մեկ խնդիրը, գեր խնդիրը դավաճան եւ կապիտուլանտ իշխանությունների հերացումն է եւ առավելագույնս նրանց մեկուսացումը հաջորդ իսկ ընտրական գործընթացներից։ Պարոն Գրիգորյան, 3 տարի շարունակ հասարակությանը աշխարհին հրամցվում էր, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը մեղադրվում է սահմանադրական կարգը տապալելու եւ առհասարակ մարտի 1-ի գործի հետ կապված, մենք հիշում ենք, որ Փաշինյանը նշեց, որ մարտի 1-ի գործը բացահայտված է, ի վերջո սահմանադրական դատարանը փաստեց, որ այդ հոդվածը առհասարակ գոյություն չունի եւ այդ հոդվածով քրեական հետապնդումը դադարեցվեց Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Նախ այս առումով ձեր տեսակետը։ Գիտեք, Նիկոլ Փաշնյանի այդ հայտարարությունը դա իր հերթական ստերի մանիպուլյացիաների եւ պոպուլիզմի դասավորումն է։ Բայց այդ հերթական ստերը 3 տարի շարունակվեցին եւ մեր արդարադատական այդ գործը մենք բազմաթիվ սարդ ունեցել ենք այդ մասին խոսելու եւ առաջիններից մեկն ենք, որ հրապարակավ հայտարարությամբ հանդես են եկել, երբ որ նոր սկսվեց քաղաքական հետապնդումը Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, մեր քուսակցությունը ժամանակ հանդես եկավ հստակ դիրքորոշմամբ, դա որակեց որպես քաղաքական հետապնդում եւ պահանջեց գործողի շարունակությունը դադարեցնել այդ քաղաքական հետապնդումը, ակնհայտ էր, ուղղակի ակնհայտ էր, որ սա պատվիրված գործ է, սարքված գործ, թխված գործ, որը որ 3 տարի վերջնական մոդուլյան մեջ գցեց հասարակության։ 3 տարի հենց այդ գործն է պահում։ Դա էսքի մի բան կա, էլի, այո, այո, էսքի մի բան կա, ճշմարտությունը կարող է հիվանդանալ, բայց երբեք չի մեռնում։ Ցավոք սա 3 տարի տևեց, մինչև որ Հանրապետության սահմանադրական դատարանը կարողացավ իրեր կոչել իրենց անունով։ Տեսեք, ցինիզմը է հասել։ Հիմի մարտիկան, այսպես իշխանական պատգամավորներ, որ ասում են, մենք սխալ ներկայացուցիչներ ենք ընտրել սահմանադրական դատարանում։ Ուղղակի սա էլ է հերթական ցինիզմը։ Ստացվում է այնպես, որ եթե չեն կատարում ես քաղաքական պատվերը, ուրեմն իրենք արժանի չեն այդ պոստը զբաղեցնելու։ Ուրեմն վնգստացող դատավոր։ Այո, այո։ Ուղղակի ցինիզմը հասել է իր գագաթնակետին։ Բարեր չես գտնում նույնիսկ բնութագրելու, թե սա ինչ է իրանց ներկայացնում։ Փառք ասու, այո, սահմանադրական դատարանը ի վերջո կայացրեց այդ որոշումը, որով որ ուղղակի խայտառակություններ այս 3 տարվա ընթացքում գործող իշխանությունների կողմից պատվիրված գործընթացը վերջապես արգելափակելու ճանապարհին։ Հուսամ, որ սա մեծ դաս կլինի ոչ շատ երկար ճակատագիր դեռևս ունեցող այս իշխանությունների համար, որ գոնե իրենց մնացած դեռևս պաշտպանվարման
ենթադրում եմ ոչ այնքան երկար ժամանակ հատվածում հասկանան, որ պետք է իրերը կոչել իրենց անունով։ Պարոն Գրիգորյան, համացանցը քննարկում է Ռոբերտ Քոչարյանի տված հարցազրույցը հայտնի հաղորդավար Պոզներին։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը, որոնք էին այն առանցքային մեսիջները, որոնք ըստ ձեզ ընկած էին այդ հարցազրույցի հիմքում։ Հաշվառնելով, որ այդ հարցազրույցում պարոն Քոչարյանը եւս մեկ անգամ փաստեց արդեն պաշտոնապես, որ մասնակցելու ընտրությունների ուսակցությունների դաշինքով։ Հանրության հետաքրքրական շրջանակներում բոլորից շատ գտնվում էր Քոչարյանի վերաբերմունքը եւ նրա հայտարարությունները կամ արտահայտությունները առաջիկա ընտրական գործընթացի հետ կապված եւ բոլորը շատ քննարկվող հարցը այսօր համացանցում դա իրանց ներկայացում, թեև ասեմ, որ Ռոբերտ Քոչարյանը պատասխանեց նաեւ շատ ավելի դիպուկ եւ թիրախային հարցերի, ինչը ինչպես է տեղ ունեցել այս վերջին 6 ամսվա ընթացքում։ Այո, միջ այդ էլ դեռ միջի պոզներից հանդիպումը Ռոբերտ Քոչարյանը արդեն հայտարարել է, որ պատրաստվում է մասնակցել հաջորդ ընտրություններին։ Շատ լավ, դա իր որպես հանրապետության երկրորդ նախագահ, որպես առաջնորդ պետական գործիչ, դա իր գործն է, իր իրավունքն է, որովե խնդիր ես անձամբ չեմ տեսնում այդտեղ, էլի։ Եվ ինքը հայտարարեց, որ մասնակցում է ուսակցությունների դաշնքով, երկու կամ երեք ուսակցությունների մասնակցել ընտրություններին։ Նորմալ է դա, եւ պետք է ասեմ, որ այսօր Ռոբերտ Քոչարյանի քաղաքական վարկանչին որոշակի աջակցություն հանրության շրջանում։ Այստեղ ուղղակի խնդիրը ինչպես է, թե ինչ տրամաբանությամբ, ինչ այսպես քաղաքական գործընթացների ֆորմատի ներքո, ձևաչափի ներքո հանդես գա Ռոբերտ Քոչարյանը։ Ես էլ եմ ասում, ես անձամբ այն կարծիքին եմ, որ հաջորդ ընտրությունները, եթե կազմակերպի հենց Նիկոլ Փաշինյանի կամ նրա քաղաքական թիմի կողմից, սա իմ անձնական կարծիքն է, խորապես վստահ եմ, որ իրագործվելու են ցանկացած հնարավոր մեթոդներ, վարչական ռեսուրսի, կոպիտ եւ բիրտ օգտագործումից սկսած, վերջացած տխրահարճակ թաղային հեղինակություններին եւ այսպես ասած օրենքով գողերին մեդալ բերելով, արդեն համացանցում, այո, նման տեղեկատվություն է տարածվում, եւ ի վերջո վերջի պահին, ասենք, եթե ուրիշ տարբերակ չլինի, պարզապես ամենաբիրտ ձևով ընտրակերտարանության գնալու։ Այսինքն նկատի ունեք, որ կրկին կվերարտադրվեն։ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անելու է, որ վերարտադրվի։ Գնալու է ցանկացած ընդհուպ հանցագործության։ Նա ամեն ինչ անելու է, անգամ հանցագործության գնով, որպեսզի փորձի վերարտադրվել։ Այս ռադեմա պետք մտածել։ Մտածել, որ լինելու են, ես այդքան միամիտ չեմ, էլի հասկանում եք, մտածել, որ լինելու են Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ազատ արտահայտապանցիկ ընտրություններ, ես դա բացառում եմ։ Դա իմ անձնական կարծիքն է, բայց ես դա բացառում եմ։ Այս ռադեմա պետք հասկանալ։ Սրադեմա պետք փորձել պայքարել, ամեն ինչ անել, որ նախ առաջիկայինը լինի այդ հրաժարականը, ընդ որում լինի իսկապես ճնշման ներքո, լինի այդ հրաժարականը եւ բացի հրաժարականը, նա եւ իր քաղաքական թիմի հիմնական այսպես առանցքային դերակատարները մեկուսացվեն առաջիկա ընտրական գործընթացներից։ Այդ դրանից հետո նոր մենք ունենանք իսկապես նորմալ, քիչ թե շատ նորմալ ընտրություններ եւ թերևս այնուամենայնիվ եթե սանտրությունները վերաբերվում, բայց ես էլի մնում եմ ենք արդյունքին, որ մինչև ընտրությունները կազմակերպում եւ դա բալուսը սատարել են հայրենիքի փրկության շարժման ղեկավար կազմը, մինչև ընտրությունները պետք է Հայաստանում լիներ ինչ որ մի միջանկյալ կամ ժամանակավոր կառավարություն, որը որ գլիցքաթափել հասարակությանը այս տոտալ բևեռացումից, կփորձեր սահմանել այսպես նորմալ մթոլորտ, նորմալ փոխհարաբերություններ, հարության այդ շիկացած բանը թույլատնելով, լարվածություն թույլատնելով, նոր գնալ ընտրությունների։ Հասկանում եք, այսպիսի շիկացած մթնոլորտում պատկերացրեք, թե կուս 2-3 ամիս հետո իրականացված ընտրությունները թույլ չեն տալու ժողովրդին ճիշտ ընտրություն կատարել։ Իրական պատկեր, հասկանում եք, լարված եւ բևեռացված մթնոլորտում ժողովրդի վիճակի չէ ճիշտ ընտրություն կատարելու, եւ նրա սխալվելու հավանականությունը գնալով ավելի է մեծանում, ռիսկերն ավելի են շատանում։ Էլ չեմ ասում, որ այստեղ հնարավոր են, նույնիսկ պատկերացրեք, մենակ ընտրության օրը չէ, դրան նախորդում է քարոզարշավ։ Եվ ես չեմ բացառում, որ այդ շիկացած մթնոլորտում տեղունցող քարոզարշավի ընթացքում կարող են բախումներ, լուրջ բախումներ։ Ես դա բոլորովին չեմ բացառում։ Միշտերը պետք է դա թույլատնել, այդ լարվածություն թույլատնել, նոր աստիճանաբար գնալ ընտրությունների, իսկ դա պետք է արվեր ժամանակավոր կամ միջանկյալ կառավարության կողմից։
Պարոն Գրիգորյան, կուզենայի որպես նաև հանրապետական կուսակցության խորհրդի անդամ ձեր տեսակետը լսել։ Մենք գիտենք, որ մամուլում պարբերաբար հնչում են տեսակետներ, որ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի և երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի միջև կան որոշակի տարաձայնություններ։ Այս առումով կխնդրեի մեր հաղորդաշարի շրջանակներում ձեր դիտարկումը։ Պետք է ասեմ, որ մամուլում միշտ հնչել են հնչել է ապատեղեկատվություն եւ նախկինում եւ այսօր էլ միշտ էլ այդ ապատեղեկատվությունը եղել է։ Ուղղակի հարցը գիտեք ինչ ունեմ։ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ժամանակատվածում եղել են առանձին քաղաքական իրադարձում հետ կապված, երբ որ Ռոբերտ Քոչարյանը ապահետել իր տեսակետը տարբերվող տեսակետները։ Դա վերաբերում էր եւ հայ-թուրքական, հիշում ենք այն բանակցային պրոցեսներին, սահմանադրական սահմանադրության փոփոխության գործընթացներին, այո, տեսակետը, որը որ կարող է եւ չհամապատասխանել, կարող են ունենալ տարբեր մոտեցումներ, տարբեր պատկերացումներ, բայց դա խորացնել են աստիճանի, որ առկա են լուրջ հակասություններ, դա ուղղակի շատերի, այսպես ասած, երազանքն է, եւ մամուլում պարբերաբար սպրտում են նման տեղեկատվություն, այսպես ասած, հասարակության ապակողը որոշելու եւ բևեռացում սերմանելու համար։ Այսինքն առանցքային որևէ տարաձայնություններ երկրորդ եւ երրորդ նախագահների միջև չկան։ Նույնիսկ ես չեմ կարող այդ հարցին շատ ցույց պատասխանել, բայց ես առավել քան վստահ եմ, որ գործի ու պայքարի ընկերների միջև չեն կարող ունենալ շատ խորը եւ առարկայական տարակարծումներ։ Ես դա ուղղակի բացառում եմ։ Պարոն Գրիգորյան, եւ վերջում կուզենայի անդրադառնալ նաեւ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ նախաձեռնությանը, շարժմանը, որի համահիմնադիրներից է իմ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանը, գիտեք, որ շարժումը գնալով ակտիվանում է, վստահ եմ, որ տեղյակ եք շարժման գործընթացներին, ինչպես կգնահատեք շարժումը եւ շարժման տեսլականը ըստ ձեզ։ Պետք է ասեմ, որ Ռուսաստան դաշնությունը եղել եւ մնում է, այսօր էլ մնում է եւ ապագայում էլ ես տեսնում եմ որպես Հայաստանի ստրատեգիական եւ ռազմավարական գործընկեր, եւ որքան էլ որ փորձեն այդ ռազմավարական գործընկերությունը չեզոքացնել կամ Ռուսաստանը դուրս մղել տարածաշրջանից, դա կարծում եմ մեծագույն եւ կոպտագույն սխալ է լինելու, եւ այսօրվա իրավիճակը մենք հենց ես պայմանավորում շատ հանգամանքով, շատ առումներով պայմանավորում եմ նաեւ այն հանգամանքով, որ վերջին 3 տարվա ընթացքում Հայաստանի գործող իշխանությունները վերցրեցին Ռուսաստանի հետ ռազմավարական գործընկերության, այսպես լիկվիդացման քաղաքականություն։ Ես ողջունում եմ այդ շարժումը, ելնելով այն հանգամանքից, որ Ռուսաստանը Հայաստանի համար կարևորագույն ռազմավարական գործընկեր է եւ անվտանգության, Հայաստանի անվտանգության ձևաչափերի ամենակարևոր եւ թիմեկ գործընկերը, այդ առումով հաջողություն եմ ապտում շարժմանը եւ հուսով եմ, որ այն ծառայի Հայաստանի Հանրապետությանը միանշանակ դրական իմաստներով։ Շնորհակալ եմ ձեզ այն հետաքրքիր և ուշագրավ զրույցի համար։ Շնորհակալ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտակ Գրիգորյանը։